Լույսը սիրելի հետևորդներ ջան, ոնց եք? Հաճախորդը որոշել այսօր իր մազերը կտրի մեզ տա։ Երկար ժամանակ է պահում եք։ Բավականին։ Ոնց է երկարություն ունի։ Մի ջան, այս դիքի պահի։ Մի քիչ իջացրա այս մասը։ Շատ լավ է։ Կտրենք ստեղից չէ, որ ինքը վիզը չբացվի։ Մի պուչ չէ, նենց ծովում եք լող, մի գիչ է տղեք, հետ, այսես լավ, չէ շարժեք էլ, որ ես կարել եմ հավասարյան կտրեմ։ Շտոր հավորին։ Հակացում։ Երեմ առաջնայիք։ Բայժը որջը, իշտ կան բան կտրեցինք ես մազենել։